Բարև ձեզ արգել հետևորդներ, մենք շարունակում ենք կարևորագույն թեմաների քննարկումները պոլիտիկայի մեթերում, այսօր իմ հյուրն է Այլընտրանք հասարակական կազմակերպության համանախագահ Նարեկ Մանթաշյանը, շնորհակալ եմ պարոն Մանթաշյան մեզ հյուրընկալելու համար։ Փետրվարը ավարտվում է եւ գալիս է մարտ ամիսը գարունը ընդհանրապես առնվազն վերջի 10-12 տարին քաղաքական այս խմբակը, որ էսպայն իշխանության է, օգտագործել է Մարտի 1-ի 2008 թվականի մարտի 1-ի դեպքերը շահարկելով, այսպես քաղաքական դիվիդենդներ հավաքելով, բայց այնուամենայնիվ պատերազմը որոշ իրողություններ է փոխել։ Պատերազմը շատերի մոտ արթնացրել է գիտակցումը, որ 2008-ին նախագահ Քոչարյանը սահմանադրական կարգը պահելով կարողացել է հետաձգել են արյունալի իրադարձություններ, որոնք տեղ ունեցան 2020 թվականին։ Իրականում այս լույսի ներքո մենք կարող ենք դիտել այս իրադարձությունները, թե դրանք մի քիչ իրականությունից կտրված են։ Ոչ միայն կարող ենք այդ լույսի ներքո դիտել, այլ ես կարծում եմ ցանկացած ողջամիտ մարդ հասկանում է, որ ի վերջո այս իշխանությունների հայրենիքի վաճառքի պլանը այնպես չի, որ առաջացավ վերջին 1 ամսում կամ 5 ամսում, դրա նախապատմությունը գալիս հենց մարտի 1-ից եւ ի վերջո մարտի 1-ը դարձավ սրանց քաղաքական ասպարեզում այսպես գլխավոր հայտ ներկայացնելու են խաղաքարտը, որով նրանք այսօր հայտնվեցին իշխանության, որովհետեւ մենք եթե հիշում ենք այդ օրերը Նիկոլ Փաշինյանը ինչպես էր ժողովրդին տանում բախումների, կարծես նրա համար անհրաժեշտ եւ բավարար պայման էր անպայման մարդկային զոհեր ունենալը, ինչպիսի կոչեր, ինչպիսի կեղծիքներ, ինչպիսի ստեր եւ այսօրվա իրողությունների հետ համադրելով բնականաբար ցանկացած քաղաքացի պետք է շնորհակալ լինի նախագահ Քոչարյանի վճռականությանը, որ այսօրվա իրավիճակը մենք չունեցանք 2008 թվականին հակառակ դեպքում մենք ստիպված էինք լինելու Արցախի ճակատագրի համար սքալ ու լացել դեռևս 12 տարի առաջ։ Պարոն Մանթաշյան, բայց այնուամենայնիվ մենք արձանագրենք նաև, որ ձեր կողմից նշված շնորհակալությունը վերաբերում է նաև, այսինքն հասկանալի է նաև այն իմաստով, որ այս իշխանությունները 3 տարի չկարողացան բացահայտել որևէ սպանություն, ըստ էության չկարողացան դա կապել Ռոբերտ Քոչարյանի իշխանության հետ, եթե հնարավորություն ունենային վստահաբար կապվել։ Եվ այստեղ մենք կարող ենք առնվազն կասկած ունենալ, որ այդ զոհերի գոնե մի մասը հենց այդ պրովոկատորների կողմից եղել, որոնք նաև կրակել են, դուք տեսել եք տեսանյութերը։ Տեսեք, ես ընդհանուր մարտի 1-ի այսպես թեման, հա, ինձ համար միշտ այսպես հետաքրքրությունների շրջանակում է եղել իմ եւ ես որքան շատ եմ խորացել, այդքան ավելի շատ եմ իմ մեջ այդ համոզմունքը ավելի շատ է ամրապնդվել, որ բոլոր տիպի բախումների թիկունքում կանգնած է եղել Նիկոլ Փաշինյանը։ Ես կարող եմ նույնիսկ այսպես բառացիորեն որոշ ստեր այդ օրերի, որոնք հորինվել են Նիկոլ Փաշինյանի կողմից, մասնավորապես եթե մենք գնանք նախագահ Լևոն Տեր-Պետրոսյանին տանից բերելու, ապա նրանք կպայթեցնեն հաղթանակ կամուրջը։ Հասկանում եք, հավաքված ամբողջին նման կոչ անել, որ իշխանությունները կարող են կամուրջ պայթեցնել եւ ժողովրդին այդպես զսպել Լևոն Տեր-Պետրոսյանի տուն գնալու ճանապարհը։ Հայտնի Վիլիսի պատմությունը, մանկական կոշիկի պատմությունը, այսպես հորինված կեղծիքներ, ստեր, որոնք ժողովրդին այսպես գրգռում էին, խաղացնում էին նուրբ լարերի վրա եւ ի վերջո մարդ, որն այսօր իշխանության է եւ այսօր այն ոստիկանները ցավոք սրտի, որոնց ծեծվելուց փառավորվում էր Նիկոլ Փաշինյանի հոգին, պաշտպանում են Նիկոլ Փաշինյանը հարթակից հայտարարեց ժողովուրդ չեք պատկերացնի ոնց է հոգիս փառավորվում, երբ իմանում եմ փայտերով ու մահակներով ծեծում եք ոստիկանների։ Հայտնի հեռախոսազանգերի պատմությունը, երբ ասում էին ոստիկանական մի քանի մեքենա ենք վառել եւ այլն եւ դրանից հրճվում էին։ Այսինքն այս մարդկանց մոտ պետություն, պետական ինստիտուտներ եւ այլն, այսպես պետականամետ մոտեցումը, որպես այդպեսին, զրոյական է, կա օրվա թիմային շահ եւ իրենց իշխանության բերողների, այսպես իրենց քաղաքական տերերի, այդ ուժերին սպասարկելու մաքսիմալ շատ նվիրվածություն, որի արդյունքում հավանաբար նրանք հոնորարներ են ստանում։ Պարոն Մանթաշյան, իշխանությունների գործելակերպը, նախկին ընդդիմության գործելակերպը ինչ որտեղ հասկանալի է, իրենք փորձում էին իշխանություն վերցնել եւ դրա համար օգտագործում էին հնարավոր բոլոր միջոցները, այդ թվում ամենաստոր միջոցները օգտագործելով
զոհերի հանգամանք այդ ցավը անընդհատ փորփրելով բայց ձեր համար հասկանալի է որոշ ծնողների պահվածքը երբ որ իրենք այդքան թվում է սկզբում տպավորություն էր որ ծնողները պետք է հետաքրքրված լինեն միայն նրանով որ բացահայտեն իրենց երեխային սպանողին իրական սպանողին եւ նա արժանի պատասխանատվության ենթարկվի բայց օրինակ ես երբեք չտեսա որ ծնողներից որևէ մեկը քննարկել են կադրերը երբ որ մենք հրապարակեցինք որ քաղաքացիների միջից ցուցարարների միջից ավտոմատիկ կրակայարդ արձակողներ են եղել իսկ գուցե դրանից են եղել զոհեր այսինքն դուք այդ ցանկությունը տեսաք որ ծնողները իրականում ուզում են իրականությունը բացահայտել Ամեն դեպքում ես կուզենամ տարանջատել ծնողների երկու տիպի, հա, որովհետև այնտեղ կան մարդիկ, ովքեր իրապես իրենց ցավը, իրենց ցասումը փորձել են գտնել արդարության ճանապարհով կամ արդարության հետքերով գնալով, անկախ նրանից ինչ որ ժամանակում խաբվել հավատացել են ինչ որ մի ուժի կամ մեկ այլ ուժի, բայց կան նաև մարդիկ, ես հիմա կբերեմ այդ օրինակը, իդեպ Ես մի անգամ արել եմ այս արտահայտությունը, որ նրանցից ոմանք վաճառեցին իրենց երեխաների արյունը կամ աճյունը, այսպես քեշ 30-ական միլիոններով եւ հիմա իդեպ դատական հայց են ներկայացրել իմ նկատմամբ եւ փորձում են գումար կրկին շորթել, որովհետեւ այդ մարդկանց մեջ ես չեմ խույս տա նաեւ անունը քշեշտեմ, նույն Սարգիս Քլոյանը հենց այն մարդն էր, մի քանի դրվագներով ներկայացնեմ նրա բարոյական կերպարը, որովհետեւ նաեւ մեր հեռուստադիտողների համար լինի այսպես ամբողջական, հա, նա նույն անձնավորություններով հայտարարում էր, որ Մարտի Մեկյան իրադարձություններին անձամբ մասնակցել է, որպեսզի սպանի թուրքի լամուկների նկատի ունենալով մեր 18-ից 20 տարեկան ոստիկանական զորքերի ծառայող երեխաներին եւ կան նաեւ կադրեր թե ինչպես է քարերով Սարգիս Քլոյանը հարվածում ոստիկանական զորքերի ուղղությամբ նույն Սարգիս Քլոյանը այն մարդն է ով կանգնեց դատարանում եւ հայտարարեց որ Պարոն նախագահ Քոչարյան, գոնե մի լեյտենանտ դատած լինեիք սիրտներս հովան արեցին, այսինքն նրա համար, որպես այդպիսին արդարությունը կամ արդարության վերականգնումը կամ իրական ոճրագործին բացահայտելը, երկրորդական, երրորդական process ընդհանրապես նա իմանար, որ ինչ որ մեկը դատապարտվել է այդ գործի շրջանակներում։ Երրորդ, այդ մարդը ստացել է 30 միլիոն դրամ եւ ըստ արդեն զոհված Գոր Քլոյանի կնոջ որևէ լումա այդ գումարից գորի կնոջը եւ երեխաներին չի փոխանցվել եւ կա նաեւ շատ ավելի վատ խոսակցություններ ես չեմ ցանկանա բամբասանքի դաշտ մտնեմ թե ինքը այդ գումարները ում հետ ինչ ճանապարհով ինչ սիրեկաններ եւ այլն ոնց է վատնել եւ իր թորները ղրիմում հացի համար պայքարում է մայրը միայնակ այս պահին եւ 4-րդ դրվագը երբ ստացան գումարները եւ այլևս կարծես ակնկալիք չունեին որևէ բանի նրանք չգնացին արդարության հետքերով հրաժարվեցին մասնակցել դատական նիստերին հասկանում եք նրանց համար եթե նույնիսկ նրանք իրենց ներսում ունեին համոզմունք որ այս պահին մեղադրյալի աթոռին նստած են մարդիկ ովքեր այս կամ այն չափով մեղավոր են մարտի 1-ի իրադարձությունների համար ապա նրանք պետք է դատարանի դահլիճից առասարակ դուրս չգային փորձեին այդ արդարությունը այնքան թմկահարել պահանջել եւ այլն նրանք ընդհանրապես գումարը մսխելուց հետո հրաժարվեցին դատական նիստերին առհասարակ մասնակցությունը Եվ հետո խոսակցություն կար որ նոր գումարներ են պահանջում իշխանություններից իշխանություններից պահանջում են իմ ունեցած տեղեկություններով նաև իշխանությանը հարող որոշ օլիգարխներ որոշ չափով նաև կրկին փոխհատուցել են դրա արդյունքում նաև Քլոյանը հայտնվել է քաղաքացիական պայմանագիր կուսակցության այսպես շարքերում որովհետև կարծում եմ ըստ քաղաքական նպատակահարմարությունների նրա ծառայությունները դեռևս կարող են պետք գալ այս տահակին, որովհետև Նիկոլ Փաշինյանը երբեք հետաքրքրված չի եղել մարտի 1-ի գործի բացահայտմամբ, որովհետև բոլոր թելերը ներողություն տանելու են հենց իրեն։ Կներեք պարոն Անտաշյան, որում ես հիշում եք տարիներ առաջ Սարգիս Քլոյանն ու Ֆարմանյանի հայրը իրենք էին Քարկոծում Փաշինյանին, ասում են որ ոչ մի անգամ մեր որդիների գերեզմաններին չի եկել։ Դա այն ժամանակ էր, երբ որ ՀԱԿ-ի եւ Փաշինյանի հարաբերությունները վատ էին եւ այս ծնողները ՀԱԿ-ի տրամադրության տակ էին։ Տեսեք, շատ ցավալի է, բայց ունենք փաստ, որ վերջին 12 տարիների ընթացքում այդ ծնողները միշտ շահագործվել են
ըստ քաղաքական նպատակահարմարությունների տարբեր քաղաքական թևերի կողմից։ Մի դեպքում դրանք եղել են ՀԱԿ-ը, մասնավորապես Լևոն Զուրաբյանն է նրանց հետ հիմնական այսպես կոորդինացնողը եղել։ Հետագայում, երբ Նիկոլ Փաշինյանը եկավ իշխանության, դեռևս ՀԱԿ-ի հետ արդեն ունեին նորմալ հարաբերություններ եւ իրերը աջակցում էին, ես հիշում եմ, որ դատական նիստերին ծնողները գալիս էին կրկին ՀԱԿ-ի ուղղորդմամբ, ՀԱԿ-ի այսպես շրջանակների հետ միասին գալիս նստում էին եւ նրանց այսպես դրեսիրովկա էր անում հակական որոշ շրջանակներ, թե երբ ինչ խոսան, ինչ ելույթներ ունենան եւ այլն։ Գումարները սպառվեցին, նրանց այսպես հետաքրքրությունները ավարտվեցին այդ գործի շրջանում։ Ցավալի չէ սա արձանագրել, որ մենք ապրում ենք մի հասարակության մեջ, որտեղ կան նման ծնողներ, ընդ որում պատերազմից հետո բացահայտվեց, որ նաև պատերազմի զոհերից կան մարդիկ, ովքեր ունեն այդպիսի ծնողներ։ Գիտեք, ես շատ խորը ցավ եմ ապրում, առհասարակ ոչ թե որ կան նման ծնողներ, որ կան նման մարդիկ, որովհետև ի վերջո ցանկացած պարագայում, հա, դեռևս պատերազմական դրության, այսպես պատերազմում զոհվածին հա պետությունը ունի իր պարտավորությունները եւ այլն այդ փոխհատուցումներ, բայց այս իշխանությունը, որը իր քաղաքական հարցերը լուծելու համար հավաքած քաղաքը այսպես ավերակների մայրաքաղաք Երևանը ավերակների վերածած մարդկանց զոհերին փոխհատուցում է 30 միլիոն դրամ, հայրենիքի պաշտպանության համար ընկած տղաների ծնողներին 10 միլիոն դրամ։ Սա է այս իշխանությունների դեմքը։ Եվ եթե այս ամենից հետո ընդ որում ամեն բան անում են, որ այդ 10 միլիոն հնարավորինս ուշ տան։ Ամեն բան անում են, հենց դրանով է պայմանավորված, որ զոհերի վերջնական թիվը չեն հայտարարում, անհետ կորածների դեպքում օրենքը այլ բան է ասում, առնվազն 2 տարի կարող են եւ մինչև զոհ ճանաչվի անհետ կորածը առնվազն 2 տարյանոց process կա եւ քաջ գիտակցելով, որ սրանք 2 տարի կյանք չունեն իշխանությունում, փորձում են ամեն գնով այդ խնդիրը թողել հաջորդ իշխանությունների վրա։ Սա հարցի մի կողմն է։ Մյուս կողմից այդ ծնողները, ովքեր կարողանում են ժպիտով դիմավորել իրենց տան Աննա Հակոբյանին, մարդիկ, ովքեր իրենց երեխայի գերեզմանին կանգնած ասում են, որ Նիկոլ Փաշինյանը գա նրա ոդկա ամփուրեմ, ես այնքան կսկիծով եմ այս ամեն ինչի մասին խոսում, ես հասկանում եմ մարդկանց ցավը, ցասում եմ, միգուցե սա նաև այն թեման է, որի մասին այսպես հանրային խոսել չի կարելի, բայց սա նաև մեր հասարակության այսպես բարոյական գնահատականի վերաբերյալ է այս խոսակցությունը եւ ես հրաժարվում եմ այս իրականությունից, երբ մարդը կարող է ինչ-որ գին որոշել իր երեխայի կյանքի համար եւ այդ գնով կողմնորոշվի եւ կանգնի իր երեխային սպանողի կողքին։ Պարոն Մանթաշյան, ավարտելով ես մի հարց էի ուզում հնչեցնել եւ դրա պատասխանը ստանալ։ Դուք եւ ոչ միայն դուք, շատերը պնդում են, որ նախագահ Քոչարյանի դեմ սկսված այդ այսպես կոչված սահմանադրական կարգի տապալման գործընթացը շոու էր եւ ակնհայտ է, որ բազմաթիվ իրավախախտումներ պարունակող։ Եթե այս շոուին մասնակցել են նաև որոշ ծնողներ մարտի 1-ի զոհերից, ենթադրելի կարող է լինել, որ իշխանության փոփոխության դեպքում որոշ ծնողներ ոչ թե արդարության ակնկալիք պետք է ունենան, այլ արդարադատության եւ իրենք եւս կանգնեն դատարանի առաջ որպես մեղադրյալներ, ովքեր մասնակցել են այս կազմակերպված շոուին։ Տեսեք, այստեղ փոքրիկ իրավական խնդիր կա, հա, չեմ կարծում, որ ծնողները կանգնեն պատասխանատվության առաջ, որովհետև ի վերջո նրանք ապօրինաբար ճանաչվել են այս գործի դժողներ, որովհետև ի վերջո եթե Բայց իրենք մասնակից են եղել, չէ՞ որ այդ process-ը։ Եթե նույնիսկ այսպես մեղքը ապացուցվում է սահմանադրական կարգի տապալման, սահմանադրական կարգի տապալումը չի ենթադրում սպանություններ։ Սպանությունները որպես կանոն մարտի 1-ի այս սպանությունների գործը միշտ առանձնացված քրեական գործ է եղել եւ պետք է քննվի որպես սպանությունների քրեական գործ եւ տուժողները սպանության տուժողներ են։ Այս գործում մեր այսպես ճակերտավոր իրավական համակարգ, ովքեր գրպանային են եւ ծառայում են ստրկամտաբար այս իշխանություններին, ընդամենը այս գործը կալ ու ձև են արել, հուզական ֆոն ապահովելու համար այնտեղ բերեն նստեցրել են ծնողների, ովքեր չգիտես ինչի
պետք է հետաքրքրված լինեին, լավ ի վերջո ով կրակեց Գորգ Քլոյանին։ Սա պետքա լինի միակ հարցը, որը պետք է ասպային որպես արդարամիտ մարդ հուզեր Սարգիս Քլոյանին, բայց ոչ, նա կատարում է ինչ որ պատվերներ եւ ինչ որ չափով նաեւ նա այսպես ուղեղի լվացման արդյունքում ինքն էլ է զոհ դարձել, հա, այս ռոպագանդիստական քայլերի եւ ի վերջո գնեցին նրանից այդ ձայնի իրավունքը։ Եվ չեմ կարծում, որ հաջորդ իշխանությունները, եթե նույնիսկ այդտեղ իրավական ինչ որ հնարավոր տարբերակներ կան նրանց պատասխանատվության կանչելու, ես վստահ եմ, որ ամեն դեպքում որդեկորույս ծնողների նկատմամբ կարելի է ներողամիտ լինել, որովհետև նրանք ի վերջո այսպես մոլորյալներ են, ում դրդել են, տարել են վատ արարքների եւ ի վերջո կազմակերպիչները պետք է դրա պատասխանեն։ Շնորհակալ եմ պարոն Մանթաշյան, մեզ դուրս գալու մեր հարցերին պատասխանելու համար։ Իսկ ես հիշեցնեմ, որ զրուցում էի Այլընտրանք հասարակական կազմակերպության համանախագահ Նարեկ Մանթաշյանի հետ։ Ցտեսություն, կհանդիպենք։